Տիկին Մկրտչյան, Նիկոլ Փաշինյանը ներկայացրեց բյուջեի կատարողականը, խոսեց թվերից, նաև հայտարարեց, որ մարդիկ հավատում են իշխող ուժի ապագա կարգախոսին։ Իրապես այդպես կարծում եք։ Իմ կարծիքը այստեղ հիմա երկրորդական է, ավելի լավ է մենք միջազգային կառույցների հրապարակած թվերին հավատանք ավելի շատ, թե ինչքան պատմական անկում է ապրել Հայաստանի Հանրապետությունում երբևէ եղած իշխանության վարկանիշը։ Այս մարդիկ հայտարարում են, որ Թուրքիի ու Ադրբեջանցու հետ միայն բարեկամություն, ոչինչ որ 4 օրվա մեջ 4 հայի կյանք են խլում, ոչինչ որ անհասկանալի պայմաններում շարունակում են Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության դեմ ուղված գործողությունները, ուղղակի իրենց ինչպես իրենց ուսապարկերն են ասում, իրենք հանձնում են այդ տարածքները իրենց կամքով առանց դիմադրության, իսկ Հայաստանի քաղաքացիները 95%-ից ավելին, 98%-ը պնդում է, որ Ադրբեջանը մեր թշնամին է, մենք Արցախը Ադրբեջանի կազմում չենք թողնում, ու սա ուղղակի հակասություն է նրա, թե ով է այսօր ստեղ կանգնած և ինչ են իր մասին մտածում Հայաստանի քաղաքացիները։ Այն սիստեմատիկ ստերը, որը այստեղից պարբերաբար հնչում են, կարծում նորություն չեն ու մեզ չեն զարմացնի։ Մի հատ ուղղակի պրիմիտիվ բան եմ ուզում ասել, ամենևին չշեղվելով ձեր հարցի տրամաբանությունից, ասում եմ, Հայաստանում աննախադեպ, դե մեր մոտ ամեն ինչ աննախադեպ է, չէ՞, քանի Նիկոլը կա, ասում եմ, Հայաստանում աննախադեպ աճել են անկանխիկ գնումները։ Ասում ես, լսի, մի քանի ամիս առաջ բերել էիք, որ կանխիկ գնումները արգելում եք։ Պարզա բնականաբար բոլոր կանխիկները դարձել են անկանխիկ։ Հիմա եղա, որ աճել է Հայաստանում անկանխիկ գնումները, տնտեսություն է աճել։ Այս մարդկանց ասում ես, լսի, ինչ 29,800 քառակուսի կիլոմետր, դու կարող ես մի հատ խոսես Արցախի ինքնորոշման իրավունքից, կարող ես մի հատ ասես տեղ գյուղում վերջի ինչ կատարվեց, կարող ես մի հատ խոսես օրինակ Եռաբլուրում զոհված զինծառայողների ծնողներին, հայ կանանց բռնության ենթարկած այդ տարբեր գույնի բերետներ հագնող կենդանիներին ինչ ես անում։ Այս առարկայական խոսույթը ստեղ բացակայում է, ու բացակայելու է միշտ, որովհետև այս երկրում մնացել է մի ինստիտուտ, որը իրան պահում է իշխանության, ախրանիկների ինստիտուտը, ինքը դա պահում է ոնց կարա, փողով, վախով, ամեն ինչով, ինչ ուզում են տալիս է։ Ինքը երբեք չի հայտարարի, որ Հայաստանի քաղաքացիները որևէ մեկը պիտի չմտածի իր երեխային հիվանդանոց տանելուց և այնտեղ առողջապահական խնդիրներ ունենալու հետ կապված որևէ պրոբլեմ պիտի չունենա, չեք լսի իրանից, բայց երեք լսել եք, որ ասել է ոստիկանը, մասնավորապես կարմիր բերետավորները, ես թույլ տվեք մասնավորեցնեմ, երբեք պետք է այդ խնդիրը չունենան, ես ավելի բաց եմ, ինքը ասում է, որ կարմիր բերետավորը, այդ ախրանիկները պետք է ոչ մի բանի պրոբլեմ չունենան, որտեվ եթե իրանք ունեցան պրոբլեմ, դա իրա պրոբլեմն է լինելու, այս ամեն ինչը դրա մասին է։ Այնուամենայնիվ ինչ այդ գյուղի միջադեպի հետ կապված, ասես ասենք, որևէ ակնարկ չեղավ։ Իսկ ինչի է ակնարկ եղավ։ Ակնարկ եղավ, որ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը մի տարուց ավելա ոտնահարված է։ Ակնարկ եղավ, թե 20 զինծառայողներ ինչպես են այրվել, ինչ որ մի կերպ ակնարկ եղավ, թե Հայաստանի Հանրապետության անվտանգային միջավայրը, որ ներողություն որ գրողից օծնա գնացել, ակնարկ եղավ, թե Հայաստանում ներքին կայունությունը որտեղ է, Հայաստանի քաղաքացիների իրավունքների ոտնահարումը դարձել են ուղղակի խրախուսվող և քաջալերվող գործողություններ, Հայաստանի քաղաքացու վրա կթքեն, Հայաստանի քաղաքացու տարբեր մարմնամասերը կտրելու կոչեր արած ԿՊԵ-ականները ավելի շատ են պարգևավճար ստանում, և թույլ տվեք ենթադրել, որ նաև են ծրագրերը առով փողերը, որ իրանց փոխանցում են Նիկոլի կողքը մնալու համար, այդ ամիս շատանում է։ Իսկ դուք ինչու ընդդիմությունը, ինչու չի բարձրացնում այդ խնդիրները կներեք։ Ես կարծում բարձրացնում է, հենց իմ այստեղ գտնվել էլ դրա մասին ախոսում, կարծում հնարավորություն կունենաք նաև ինձ լսելու, թե դահլիճում ինչպես կբարձրացնեմ այդ խնդիրը։ Տիկին Մկրտչյան, եթե ընդդիմության համար հայտնի է, թե ինչ է խոսելու ընդդիմությունը, ակնկալում էր բոլոր այս պատասխանները, այս անգամ ինչի մասնակցեցիք։ Այդպես է որոշում ընդունվել խմբակցություններում, մեր խմբակցությունում մասնավորապես, ինչ վերաբերում մասնակցել չմասնակցել, երբ որ դիմադրության շարժման փողոցային փուլը ավարտվեց, ինձ բազմիցս հարցրել եք, թե ինչի հետ եկաք ազգային ժողով, ես շատ ուղիղ ու անկեղծ ասել եմ, հիմա էլ ասում եմ, մանդատները պահելու, ու ես շարունակում եմ մտածել, որ եթե եկել ենք մանդատները պահելու, միջև կանանք սրանց տեղից վռնդեն, նշանակում է պետք է մասնակցել ամեն ինչին, պետք է հնարավորություն չտալ, որպեսզի Նիկոլը ստեղ ունենա իր ցանկալի միջավայրը, ես կարծում եմ, գոնե առաջին կեսում մինչև փողոց դուրս գալը ես դրան հասել եի, նույն կերպ շարունակելու եմ հիմա։ Բայց ի՞նչ է թույլ տալիս հակահայկական հայտարարությունների այդ դեպքում հնչեն, որովհետև ընդդիմությունից նաև արմատական գործողությունների են սպասում, ընդհանուր միջով, որ Նիկոլ Փաշինյանին թույլ չտան ամբիոնից խոսել։
Ես համաձայն եմ ձեզ հետ, ավելացնելու ոչինչ չունեմ, միայն մի իմ հերթական անգամ հնչեցված միտքս կկրկնեմ, որ կարծում եմ, որ մենք այդ ընդդիմությունը դառնալու ենք, որ այո, այդ հակահայկական ելույթներն ու հակահայկական Թուրքիա առաջ կզելու եւ լավ հիշացրեցիք, ասում է, մեր խնդիրը այն է, որ Թուրքիայի իշխանությունները նոր է ասում, մեզ հավատան, հասկանում եք, Հայաստանի ամբողջ արտաքին քաղաքական դիսկուրսը կառուցված է նրա վրա, որ մի հատ ահաբեկիչ, մի հատ միջազգային հանցագործ, ով որ մարդ հասպանում, որ երկրի տարածք մուտք գործում է, ասի, որ մեզ հավատում է, որ Նիկոլին հավատում է։ Ես ես այդ համաձայն եմ ու հիշում եմ, որ դառնալու ենք այդ ընդդիմությունը։